Սիրելի խոյեր, եկեք տեսնենք ինչպիսի փոփոխություն է սպասվում ձեզ նոյեմբեր ամբողջ ամիսը։ Էներգիան խոյերի ամբողջ, խոյերի անձնականը նոյեմբերին, գործնականը։ Ուրեմն, սիրելի խոյեր, ձեզ ամբողջ էներգիան շատ կսուզվեք գաղտնիքների մեջ, գաղտնի գիտելիքների մեջ, որը կապ ունի ամբողջ, հա, ուրեմն գիտելիքի հետ կապված, հա, ձեր մայրիկի հետ կապված միգուցե հարցեր, որոնք պետք է լուծեք եւ այլն։ Իսկ ինչ վերաբերվում է միգուցե այլ խոյերին, հա, ովքեր ասցենդենտով են, այստեղ դուք կունենաք գաղտնիքներ, որոնք որ չեք ցանկանա բացահայտ այդ մասին խոսել։ Շատ մարդիկ կարող է ձեզ չհասկանան, շատ մարդկանց դուք կարող եք գերել, իսկ շատ մարդիկ կարող են ձեր այդ ուժից, հա, ձեր այդ խարիզմայից ինչ որտեղ վատանալ, չհասկանալ ինչա կատարվում։ Խոյերը շատ լավ հեռավորության վրա կզգան սուտը, կունենան փաստեր, հավաքելով փաստեր եւ միգուցե հետագայում այդ փաստերը բավականին անակնկալ բերելով շատ մարդկանց։ Ինչ վերաբերվում է ձեր անձնականը, ավելի շատ զբաղված կլինեք գործնականով, գործերով ձեր, քան անձնականի, այստեղ անձնականի մի քիչ ժամանակը սուղ է, որովհետեւ ավելի շատ խորացած կլինեք ձեր աշխատանքով։ Ֆինանսների հետ կապված բավականին ձեզ տեսնում եմ շատ լավ քարտեր են, Королева Кубковն է, Ռիցարդ Ժեզլովը եւ տեսնում ենք էլի պլանները փակ են, էլի ինֆորմացիա հավաքել եւ այստեղ ինչն է հետաքրքիր, իրանց պլաններից ընդհանրապես չեն խոսի խոյերը, թե ինչ են մտադիր անել։ Միգուցե շատերը պլանավորեն գնան երկրից դուրս, գնան հետո կիմանան, հա, դա էլ գաղտնիքներ։ Շատերը նոր ձեռքբերումներ, գիտելիքների հետ կապված, որը լավ ֆունդամենտ կլինի, հետագայում մեծ գումարներ աշխատելու, լավ ֆունդամենտ դնելու ձեր ընտանիքին, ձեր երեխաներին պահելու համար։ Այստեղ բավականին լավ է ֆինանսները, բավականին ոգևորված կանցնեք գործի մարդկանց օգնելու համար։ Առողջականի հետ կապված, ճանապարհների հետ է կապված լինելու, զգուշ եղեք, եթե մեքենա ունեք, հա։ Ճանապարհներին զգուշ եղեք, հանկարծ պատահաբար չխփեք մեքենան, ինչ որ վնասվածք, կոտրվածք լինի։ Ինչ վերաբերվում է ձեր արդյունքում ինչ կստանաք, լավ փոփոխություններ անցյալից մարդիկ, ովքեր անսպասելի կարող են հայտնվել, սա գործնականի հետ կարող է կապված լինել, այլ ոչ թե անձնականի, որտեւ անձնականը շատերը կարող են թողել անձնականում եւ հեռանալ, եւ լավ փոփոխություններ է սպասվում մասշտաբային։ Խորհուրդ, վայելեք կյանքը։